Հարավներում մաքուր էր ջուրեն, լրի մաքրը աջեր, ժողովուրդ կալիս լողանումին, պլյաժեր, մաքրումին։ Ինչպես երկվում է, անցած տարիների հետ էլ լճալիքների տակ մնաց երբեմնի բարեկարգ լողափը։ Ժամանակին, երբ տնկել են լճափի ծառերն ու մացառները, հնարավոր չեն համարել, որ կգա մի օր ու լճի մակարդակը կբարձրանա այնքան, որ ափը շուրջ 100 մետր կմտնի անտառ։ Ծովն էլ չիջքներ մեջ են, այդտենց եկել ենք, որ հանգստանանք, հանգստանալու տեղ չկա։ Ավազ չկա, երեխեքներն ուզում են հանգստանան, ավազ պարկին։ Ճահճապատափը, որտեղ հեռվից փայլում է կանաչ խոտը, չի գրավում անգամ կովերին։ Այստեղ անասուն թխոտին չի ուտում, իմացի։ Էշտերի մեջի հողեր։ Պաճարին ջուրին, պտեր արդեն, նեխվածա։ Ափերի ճայիշներում էլ կենցաղային աղբի պակաս չկա։ Очень много технической грязи, то есть бутылок, сети неубранные. Это, конечно, потом вот брошенный мусор, неубранное за собой. Հանգստացողներ չկան ափին, ոչ թե այն պատճառով, որ հանգստանալու ցանկություն ունեցող չկա, այլ պարզապես ափ չկա։ 15,000-ից մարտունի քաղաք հենց լճի ափին է, ու չնչին հնարավորության դեպքում է տեսախցիկը շատ հանգստացողների հովեկներ կորսար, որոնց պակասը խորհրդային տարիներին չէր զգացում։ Ստացվում է իրավիճակ, երբ լիճը կա, արևը նույնպես, բայց տնտեսական շահ չի նկատվում։ Առաջ է գալիս հարց, ինչ անել։ Պատասխանն էլ կարծես կա, լողապ կառուցել։ Սրա պատասխանն էլ կա, փող չկա։ Իսկ երբ կլինի փող, այս հարցի պատասխանն առայժմ կախված է օդում։ Հուսով եմ առայժմ։ Տիգրան Բաղգիջանյան, Արտակ Արապետյան, Մարտունու Զանգակ հեռուստաընկերություն, հատուկ լրաբերի համար։